Ջերուսման ամբողջական խնայող համակարգ, գումարած 100,000 դրամ արժողությամբ սերտիֆիկատ, բաժանած 18 ամիսների հավասար է 0% տոկոսադրույք։ Մանրամասները idealsystem.am Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, զրուցակիցս գործարար Արտլանչի հիմնադիր Բակուր Մելքոնյանը։ Բարև ձեզ։ Պարոն Մելքոնյան, հրապարակվեց հունվար-սեպտեմբեր ամիսների այս տարվա առաջին 1000 խոշոր հարկ վճարողների ցանկը, նշեմ, որ ընդհանուր առմամբ պետական բյուջե վճարվել է ավելի քան 1 տրիլիոն 439 միլիարդ 339 միլիոն դրամ եւ նախորդ տարվա ցուցանիշը բարձր է 116 միլիարդ 133 միլիոն դրամով։ Այս ցանկում օրինակ առաջին հորիզոնականում Mobile Center Art-ն է, այնուհետև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, կան բանկեր, Գազպրոմ Արմենիա եւ այլն։ Ամեն անգամ երբ հրապարակվում է, մենք շատ ենք խոսում, թե արդյոք այս ցանկը մեզ որոշակի տեղեկություն տալիս է մեր տնտեսության կառուցվածքի, դրա բովանդակության եւ որակի մասին, հա։ Հիմա ըստ էս այս ցանկը ինչի մասին է խոսում, հա, ինչպիսին է մեր տնտեսությունը։ Եթե հաշվի առնենք, որ մենք գնում ենք նաեւ տնտեսական դիվերսիֆիկացիայի, հա, ինչպես է տեղի ունենում այդ դիվերսիֆիկացիան, եթե ներսում, օրինակ այդ ցանկերի մեջ առանձնապես կառուցվածքային փոփոխություններ չեն լինում, այլ լինում են փոխատեղումներ։ Ես մի քիչ ավելի շատ ուշադրություն կդարձնեի ոչ թե փոխատեղումների մասին, այլ ցանկը իրականում խոսում է տնտեսության մասին։ Եթե մենք նայենք դրսի արտասահման զարգացած երկրների հարկատուների, խոշոր հարկատուների ցանկը, շատ հետաքրքիր նույնպես համաչափություն կտեսնենք, իրականում այնպես չի, որ իրանք շատ ռադիկալ փոխվում են եւ դա նորմալ է, բայց այնտեղ որոշակի կարևորությունը թե որ ինչ կամպանիաներ, ինչ կազմակերպություններ են այդ խոշոր հարկատուների մեջ, սա ավելի հետաքրքիր ցուցանիշ է իմ կարծիքով, քան թե ինչքանով են նրանք արագ փոփոխվում, որտեղ արագ փոփոխվելն էլ նշանակում է, որ դեռ քո տնտեսությունը երկրի չի կայացել, ինչի պատճառով խոշոր հարկատուները արագ փոփոխվում են, հա։ Եվ այստեղ իրապես անելիք ունենք, որովհետև եթե մենք նայենք խոշոր հարկատուների ցանկը եւ այստեղ ուզում եմ նաեւ մի շեշտադրում էլ անել, կարևոր չի այնքան թե որ ոլորտից են։ Կարևորը իրենք ինչքանով կայացած բրենդեր են եւ ինչքանով կայացած հա արժեք ստեղծող կազմակերպություններ են։ Սա շատ կարևոր ցուցանիշ է, որովհետև եթե մենք նայենք դրսի զարգացած երկրների ցուցանիշը, մենք կտեսնենք բավականին հայտնի եւ միջազգային բրենդեր, որը տալիս է ցուցանիշ, որ երկիրը իսկապես գնացել է նրան, որ արժեք ստեղծող կազմակերպությունները գտնվում են խոշոր հարկատուների ցանկում եւ իրենք նաեւ հնարավորություն ունեն հետագայում նաեւ տնտեսության վրա ազդեցություն ունենալու։ Եթե մենք նայում ենք, իմ համար օրինակ շատ տարօրինակ էր, որ կարողանում եմ ես նույնիսկ չասեմ 100-յակի, նույնիսկ 50-յակի կամ 10-յակի մեջ տեսնել անուններ, որոնք իմ համար անծանոթ են։ Սա շատ զարմանալի է, որովհետեւ ես նույնիսկ ամերիկյան 50 խոշոր հարկատուների մեջ ինձ անծանոթ համարյա կազմակերպություն չկար, բայց հայաստանյան 50 խոշոր հարկատուների մեջ կային անծանոթ անուններ, ինչը իմ կարծիքով այնքան էլ լավ չի, կամ տվյալ կազմակերպությունները լավ է, որ հարկ շատ են վճարում իհարկե, բայց լավ չի, որ իրանք հանրային չեն, իրանք չեն փորձում դառնալ հանրային, լավ չի, որ իրանք բրենդներ չեն եւ այդ հնարավորությունը մեծ գումարներ աշխատելու չի ուղղորդվում, չի ուղղվում դառնալու բրենդ, դառնալու ոնց որ արժեք պետությունը ներկայացնելու համար դրսում։ Նաև Հայաստանի մասին ճանաչելի դարձնելը եւ մյուս հարցերը։ Շատ լավ, դուք նշեցիք, որքան են արժեք ստեղծում, հա, եւ այսինքն արժեք ստեղծելու մասին այստեղ խոսք չկա։ Հա, այստեղ դե որոշակի, նու պլյուս-մինուս ինչ որ բաներ եթե նայենք, հա, եթե ինչ որ մի կազմակերպություն ապրանքը առել է սպայն օգտվելով ռուսական սանկցիաներից եւ Հայաստանա բերել եւ տարել Ռուսաստան արտանելա, այստեղ հասկանում ենք, որ որևէ արժեք չկա, հենց այդ պայից, որ պայից ռուս-ուկրաինական պատերազմը վերջացավ եւ սանկցիաները հանվեցին, այդ արժեքը վերանալու է, այդ բիզնեսն էլ հետ է։ Այդ դեպքում ինչպես ենք բնորոշում օրինակ հիմա կառուցվածքը մեր տնտեսության։ Ինքը ռիսկային է, ինչի պատճառով, եթե մենք նայենք միջազգային Ֆիչի գնահատականները, չնայած նրան, որ մենք ունենք տնտեսական աճ եւ մյուս, բայց այդ ռիսկային գոտուց դեռ դուրս չեն գալիս, իր գնահատականների մասով եթե նայենք, մենք որպես ներդրումային երկրին համարվում ենք ռիսկային
երկիր։ Չնայած նրան, որ եթե օրինակ հետաքրքիր համեմատական կարող ենք անցկացնել եւ նայել այն պետությունների հետ, որոնք մեզանից ավելի քիչ ռիսկային են ներդրում այն, բայց ունեն ավելի քիչ տնտեսական աճ եւ ավելի քիչ եկամուտներով։ Բա ինչպես է այդպես ստացվում։ Որովհետև իրանք հենց նայում են, թե ովքեր են, այսինքն այդ ռիսկային գոտին նայելով չեն նայում միայն երկրի տնտեսական աճին, նայում են իր ստաբիլությունը, նայում են իր ապագան, թե ինչքանով այդ ստաբիլությունը հնարավորություն ունի, ինչ բաներից է կախված ինքը, այդ տնտեսական աճը ինչի է դա կախված, դա ինչքանով է հաստատում, ինչքանով ինքը կշարունակվի, այսինքն միայն չեն նայում կարճաժամկետ, այս մի տարի, երկու տարի օքեյ լավ կլինի, բա հետո Մեր դեպքում, այսինքն որոշակի ռիսկ կա, իհարկե ռիսկ կա, որովհետև այն կազմակերպություններ օրինակ շատ լավ կլիներ, որ այդ կազմակերպությունների այդ ցանկում լինեին հայկական բրենդներ, որոնք օրինակ այսօր կարողանում են ներկայացնել աշխարհով մեկ, հա, այստեղ մենք տեսնենք արդեն ռիսկի բացակայություն, նշանակում է դու կայացած բրենդ ես, դու արդեն ճանաչում ունես ամբողջ աշխարհով մեկ եւ հետեւապես այն ռիսկը, որ դու մեկ էլ ինչ որ մի պահի, ինչ որ մի պատճառով կսկսես պետությանը հարկ վճարել շատ քիչ է։ Իսկ այստեղ մենք նայում ենք կազմակերպություններ, որոնք կապված են խիստ ինչ-որ մի պայմանից, մի բանի հետ, ինչ-որ մի տեսակի ներկրման, ինչ-որ մի ապրանքի արտահանման, ինչ-որ մի տեսակի առևտրի հետ, ինչի պատճառով կարող որոշակի պահի այդ շուկան փակվի հանկարծ մեր համար, ու այդտեղ այդ կազմակերպությունը սկսի ուղղակի գումար չաշխատել եւ հարկ չվճարել։ Հետևաբար կարևորում է նաև դիվերսիֆիկացիան։ Եթե մենք գնում ենք տնտեսության դիվերսիֆիկացիայի առանց օրինակ ներսում տնտեսական տարբեր ճյուղեր, այսպես ասած, դիվերսիֆիկացնելու, հա, որտեղ մեզ մոտ շեշտադրում է միշտ այդ ավանդական ինչ-որ, հա, ճյուղերի վրա է։ Ապա հնարավոր է տնտեսական դիվերսիֆիկացիան, արտաքին դիվերսիֆիկացիա առանց ներսում դիվերսիֆիկացիայի։ Օրինակ, հնարավորություն տալ արդյունաբերությանը, չգիտեմ, զարգանալու, մեծանալու, ոչ միայն բանկից հսկայական տոկոսներով վարկերի տեսքով, հա, այլև ինչ-որ փոխառություններ գործադիրի կողմից եւ այլն։ Նայեք, իրականում մեր երկրի առանձնահատկությունը մենք միշտ պետք է հաշվի առնենք, դա ինչ է նշանակում, որովհետև ենթադրենք, հա, Էմիրատների նման երկիրը կարա ինչ-որ մի պահի որոշի, ասի ես ունեմ ֆրի զոնաներ, հա, որը մենք էլ ենք փորձում հայտարարում ենք դրա մասին, բայց եթե մենք լուրջ նայենք, մեր ֆրի զոնաները որևէ այդպես լուրջ արդյունք չեն տալիս, բացի IT ոլորտից մնացած որևէ բանով չեն տալու։ Իսկ ենթադրենք Էմիրատները կարա մի պահի հայտարարի, որ ինքը ֆրի զոնա է եւ այդտեղ մեծ արտադրական պրոցեսներ սկսեն, մեծ արտադրություններ տեղափոխվեն այդ երկիր, նույնը Չինաստանը, ինչն է խնդիրը, խնդիրը պարզապես մենք ծով չունենք։ Այս առանձնահատկությունը հաշվի առնելով, որ մեր լոգիստիկ առումով մենք չենք կարողանալու որևէ պարագայում մրցել բանի հետ, հա, մրցել մյուս պետությունների հետ, որոնք ունեն շատ հարմար լոգիստիկ հնարավորություններ, մենք շեշտադրումը պետք է անենք կրկնվել կստացվի, բայց շեշտադրումը պետք է անենք բրենդներ ստեղծելու, որակյալ ապրանքներ, արժեքներ ստեղծելու վրա։ Այսինքն, եթե մենք պարզապես որոշենք, որ մենք արտադրությանը զարկ ենք տալիս ուտեն իմաստով, որ մենք կարողանանք էժան ապրանք արտադրել եւ արտահանել, դա ուղղակի աբսուրդ է, դա աբսուրդի ժանրից է։ Դա հնարավոր չի։ Բայց եթե մենք որոշենք, որ մենք կարանք քիչ արտադրանք անել, բայց թանկ գնով եւ որակյալ եւ հանել այդ անունը միջազգային շուկայում, որ հայկական ապրանքը Made in Armenia ինքը միջազգային բրենդ է եւ դրա տակ ստեղծվող ապրանքը որոշակի պատասխանատվություն է կրում, որոշակի ստաբիլություն եւ որակ է երաշխավորում, այստեղ մենք կարող ենք բոլոր գործարարները դրանից կշահեն եւ պետությունը իմ կարծիքով ոչ թե պետք է կենտրոնանա պարզապես տեղական արտադրողին խթանելու, այլ տեղական այն արտադրողին, որը ստեղծում է արժեք, որը ստեղծում է բրենդ։ Այդ արժեք ասելով ես նկատի ունեմ տվյալ դեպքում բրենդը, որովհետև բիզնեսի համար արժեքը դա բրենդն է։ Դուք ես լավ գիտեք, քանի կազմակերպություն կարող ենք ֆիրմաներ միջազգային ասել, որոնք գիտեմ եկամտաբերության առումով նույն Uber-ը տասնյակ տարիներ տարեկան միլիարդների մինուս էր գնում, բայց ինքը ոչ մի խնդիր չուներ գումար ներգրավելու եւ իր կապիտալիզացիան անդադար աճում էր։ Ինչու՞ որտեղ ինքը արժեք էր ստեղծել, ինչ արժեք, բրենդ էր ստեղծել։ Եվ բիզնես առումով ինքը մինուսավոր կազմակերպություն էր, ինքը փող չէր աշխատում, բայց ինքը արժեք էր ստեղծել։ Այսինքն շեշտադրում անել այդ նման տիպի կազմակերպությունների վրա։ Հիմա Uber-ը ինչ արտահանում, ոչ մի բան։ Սեփական ոչ մեքենայի պարկ ունի, ոչ սեփական վարորդներ ունի, ոչ մի բան, բայց ինքը ինչ կապ ուներ ինքը որ երկրում էր ստեղծված։
Բայց մենք կարանք օրինակի համար ստեղծենք ավտոարդյունաբերություն, իհարկե չենք կարող։ Եկեք մի քիչ ավելի ռեալիստիկ նայենք եւ ճիշտ նայենք, հա, բիզնեսը սիրում է գետնի վրա մտածել, որովհետեւ առնվազը նույնիսկ իր տեղափոխման ծախսերն ու մնացած հաշվարկները անելով մենք մրցել Չինաստանի հետ այսօր նույնիսկ Եվրոպան չի կարողանում մրցել։ Բայց կարող ենք արդյոք ունիկալ ինչ-որ մի բան ստեղծել, այո, կարող ենք։ Կարևորեցիք բարբերաբար լոգիստիկ հնարավորությունները, հիմա երբ մենք այսպես դանդաղ, բայց կարծես առաջ են գնում ապաշրջափակվելու տրամաբանության մեջ, Ադրբեջանն էլ վերջերս որ հայտ տարեց հանում է սահմանափակումները եւ այլն, սա հավելյալ մեզ համար ռեսուրս է, սա հավելյալ հնարավորություն է, չէ՞ ստեղծում մեզ համար։ Նայեք, իրականում ստեղծում է համալավություն, դա փաստ է, հա, բայց մի հատ մեծ բայց կա, որ ինքը նորից դու ինչ-որ մի պետության հետ, ինչ-որ մի մասից կախման մեջ ես։ Այսօրվա 21-րդ դարում հնարավորությունները շատ ավելի մեծ են։ Իրականում մենք շատ լավ է որ դա լինում է, դրա մասին չենք ասում, հա, բիզնեսի նկատառումներով ասում, բայց կախում ունենալ նման բանից եւ մենակ կենտրոնանալ դրա վրա, երբ այլևս մեծ հնարավորություններ կան, ես նույն օբյեկտի օրինակը բերեցի, բայց ցանկացած այլ օրինակ էլ կարող եմ։ Մեր ոլորտից կա McDonald's ասել, չգիտեմ, KFC մյուս կազմակերպություններ, մեծ բրենդների մանումներ կարող ենք լիքը տալ, որտեղ բացարձակապես բան չկա, լոգիստիկա հասկացողություն, որպես այդպեսին չկա։ Ինքը ինչ է արտահանում, իր ստեղծած արժեքը, սիստեման։ Եվ այդ արժեքը արտահանում մենք երբ որ ասում ենք, ցավոք սրտի մենք միշտ պատկերացնում ինչ-որ մի բան վերցնել տանել դուրս։ Հա, ինչի համար մեզ պետքա ճանապարհներ, բան, չէ, եկեք մի քիչ ավելի 21-րդ դարի բանով մտածենք, էլի ավելի խոր մտածենք, արտահանում դու կարաս վերցնես արտահանես 100 տոննա, չգիտեմ, հանքանյութ եւ այդտեղից աշխատես բան $1 միլիոն, բայց կարաս արտահանես մի հատ գաղափար ու աշխատես միլիարդներ։ Ոչ մի բան չվերցնես դուրս տանես, մի հատ ծրագիր ընդհանրապես։ Այսինքն արտահանում ասելով մենք պետք է մի քիչ ավելի լայն հասկանանք եւ հասկանանք, երբ որ ինձ ասում էին միշտ որ մենք շրջափակման մեջ ենք, ճիշտ ասած ես 21-րդ դարում շրջափակումը մի քիչ բան եմ համարում, դա կա ներմուծողի համար, բայց ստեղծագործողի եւ այսօրվա դարում նմանավանդ IT ոլորտի, կրեատիվ մտածողության ցանկացած ոլորտի մասով արտահանումը պետքա դիտարկել ոչ միայն բան, որտեղ նույնիսկ եթե մեր ճանապարհները բացվեն, այնպես չի, որ մենք ծով չունենալու պատճառով երբևէ չենք կարողանալու մրցակցենք ծովի հետ կապ ունեցող երկրների հետ, գնային առումով, չենք կարողանալու, որովհետև ես այն հին թվերն եմ ասում, մի քանի 100 եվրոյով ենթադրենք նույն Ստամբուլից, հա, մեր բանը հասնում էր, բեռը հասնում էր, մի կոնտեյները հասնում էր Համբուրգ։ Դու դե հիմա ճանապարհը բաց է, օքեյ, եկեք մեքենայով տանենք Համբուրգ, փորձենք մրցել ընդեղի հանում։ 5-ից 6000 եվրոյի մասին է խոսքը։ Թող մի քիչ բացվի, հեշտանա, դառնա 3000, չի կարա դառնա 200, որովհետև դա կոնտեյներ է, դրվեց նավի վրա, մի նավի վրա բարձվեց մի քանի հազար հատ կոնտեյներ, դու մի կոնտեյները մեկա մեքենայով կամ գնացքով տեղափոխելու ես, ինչի արժեքը միանշանակ մի քանի անգամ թանկ է, քան ստե նավով է։ Եվ հետևապես մենք պետք է ամեն դեպքում ցանկացած պարագայում լավ հնարավորությունները որ բացվեն բիզնեսի համար, բայց պետությունը խրախուսի արժեք ստեղծող բիզնեսներին։ Խրախուսի, այսինքն ինչ անի։ Նայեք, խրախուսել ասելով նույնիսկ այն մանրուքից սկսած, մանրուքը, օրինակ, մանրուք չասեմ, նույնիսկ պետական տենդերների ժամանակ արժեք ստեղծող կազմակերպություններին հնարավորություն տա։ Ոչ թե ավելի ցածր գնի։ Ոչ թե ավելի ցածր գնի, այո, որը տնտեսության կներեք արտադրություն ձեռնանիցում է։ Ցածր գնով երբևէ դուք, ես միշտ օրինակը բերել եմ, երբ պաշտոնյանից մեկի հետ խոսում էի, ասացի ընկերս օրինակ բանում, դրսում կանադայում բիզնես ունի եւ ինքը իր ամենքանա բիզնեսը մեծացել, անցել է տենդերային մակարդակի եւ ինքը փորձում է նմանվել պետական տենդերներին, որովհետեւ դա համարվում է լավագույն տարբերակը։ Այդ պաշտոնյանից խոսելով ասում եմ դուք երբ կտեսնեք, որ դուք ձեր անձնական գնումների ժամանակ օրինակ պատրաստ եք գնում անել պետական տենդերների մոդելով, հետեւապես դուք հասել եք իդեալական վիճակի։ Դա ինչ է նշանակում, օրինակ ուզում եք դուք մեքենա առնեք ձեր համար։ Ինչ եք դնում։ Դնում եք լավագույն գին եւ նոր լինի։ Դուք Տատա եւ Լադայի ռուլից ուրիշ բանի դուրս չեք կարող նստեք, կամ Տատա պիտի քշեք կամ Լադա, որովհետեւ ամենաեժան եւ նոր մեքենան դա Լադան է ու Տատան է։ Չեք կարա Mercedes քշեք, չեք կարա BMW քշեք, չեք կարա, չգիտեմ, Toyota քշեք, դուք չեք կարա պարզապես, որովհետև դրանք չեն կարա ամենաեժանն ու նոր լինեն։ Հա, դրա համար դուք քշում եք այն ինչ որ կա։
Իսկ այդտեղ արդեն ինչ է ստեղծում, նույնիսկ միջազգային կառույցներում ինչ կա, հետաքրքիր մի հատ բան կա, որ երբ ես բարձրաձայնեցի մեր պետական այրերի մոտ, ասաց տենց որ լինի կստացվի ինչ որ մենք շատ ուղղորդում ենք, ասում են բա ուղղորդեք, որպեսզի տեղական բիզնեսը հասկանա, որ պետական բյուջեից ստացած փողերը ինքը իրավասու չի պարզապես վերցնել եւ ինքնագլուխ որոշի կամ երկրից դուրս հանի իր համար, չգիտեմ, ասադնյակ առնի կամ ես ինչ անի, այլ ինքը պարտավորվի առնվազն գոնե 70-80%-ի չափով նորից ներդնել երկրի տնտեսության մեջ։ Հա, սոցիալական պատասխանատվություն։ Ինչ են անում, դրսի մրցույթային փաթեթ եմ ես տեսել, հստակ դրված եւ ստեղի կազմակերպություններից երկու հոգու էլ գիտեմ միջազգային կազմակերպություն, որոնք միջազգային կազմակերպությունը չի վախենում նման մրցույթ հայտարարել Հայաստանում, երբ միավոր է տալիս բացի գնից, միավոր է տալիս նաեւ երկրում կորպորատիվ պատասխանատվություն քաղաքականություն իրականացնող կազմակերպությանը։ Պատկերացնում եք, այսինքն դրսի կազմակերպությունը պատրաստ է մեր պետությունը նման ֆակտոր վախենում ամ դնի իր բանի մեջ, հա, գնումների մեջ։ Լավ, ինչպես այսպես ասած ավանդական այդ մոտեցումը, այդ քաղաքականությունը կամ այդ մտածողությունը կոտրել։ Եթե առավել եւս մենք գնում ենք համենայն դեպս, չգիտեմ, Եվրոպական միության ուղղությամբ, հա։ Հենց նույն Եվրոպական միության ուղղությամբ։ Հենց նույն Եվրոպական միությունից երբ մենք խոսում ենք ազգականացման մասին, հարգելուս Եվրոպայում այդպես չի։ Դու չես կարող Եվրոպայում գնաս, ես հիմա չեմ կարող Եվրոպայում գնալ եւ պետական մրցույթ խաղթել։ Չեմ կարող պարզապես, որովհետեւ այնտեղ ես չունեմ բրենդ։ Նույնիսկ Էմիրատներում մենք մրցույթ հաղթեցինք, Արաբական Էմիրությունները մրցույթ հաղթեց արտանչը, մեզ չտվեցին այդ մրցույթը։ Գնով եւ տեսականիով լավագույնն էինք, բայց երբ որպես բրենդ, քանի որ մենք ներկայացված չենք Էմիրատներում, մեզ չտվեցին, ասացին դուք ով եք։ Ասենք ես ենք, ես Հայաստանում այսքան կետ ունենք, Հայաստանը մեզ չի տակում, դուք մեզ վստահություն չեք ներշնչում, մեր երկրում չունեք որևէ բան արած։ Այդ նույնը Եվրոպայում Երբ որ մենք ստեղ ասում ենք, մենք ազատականությունը անարխիայի է վերածում, դա չի կարելի։ Հա, տնտեսություն, նայեք տնտեսություն, պատկերացնում եք դուք ստեղ հիմա ես հայտարարեմ կամ ինչ որ մեկը հայտարարի, եկեք գիտեք ոնց պետությունը որոշի, թե այս տեղի, այս կետը, որը ձեր սեփականությունն է, ինքը ինչի տակ կարա աշխատի։ Կարա ռեստորան լինի, թե պատկերացնում եք դա ինչ աղմուկ կարա բարձրացնի։ Ոնց պետությունը խառնվի եւ որոշի, թե ոնց քո իմ սեփական տարածքն ուզում եմ ռեստորան կբացեմ, կուզենամ բան կբացեմ, խանութ կբացեմ, ինչ տենց է իրականում, չէ։ Եկեք գնացեք ամենազարգացած երկրում, փորձեք Ֆրանսիայում ընկերս կանչեց, բարի առլանջ բացենք, մի հատ տեղ կա։ Ասում եմ ընկերոջս հայ պապին է, ընկերս էլ Ամերիկայում է, ազատ տարածք է, գնացել եմ, տեսել եմ, շատ լավ, ասում եմ ինքը օքեյ ամեն ինչ, ասում եմ օքեյ, գնացինք պապի հետ, խոսեցինք, պապին նայեց, ասացագի, պապին իր հալով ասացագի, սա ասես տված է կոշկակարության տակ լիցենզիան։ Դու չես կարող այդտեղ ռեստորան բացես, պետությունը քեզ չի թողի, հաշվարկել է, որ այսքան տարածքի վրա, այսքան ռեստորան պիտի լինի։ Նույնիսկ այդ աշճանի պետությունը մտած այդ բիզնեսի մեջ։ Իսկ մենք օքեյ է, որ 10 հատ մոլ կա, այսօր 11-րդը բացվի, ինչի պատճառով հերթով սկսեն սննկանալ։ Ազգականությունը մի քիչ մենք բան ենք հասկանում, բարեզբուսին իմաստով ենք հասկանում, որը վերածվում է անարխիայի, որը սխալ է։ Այսինքն պետությունը պիտի մտնի հիմա բիզնեսի մեջ, պարտադիր։ Պարտադիր այնքանով, ինչքանով վերաբերվում է այդ զարգացմանը, որովհետև ինքը ոլորտները, որովհետև նայեք, դուք որոշում եք, եթե հիմա նայենք մեր 30 տարվա ստատիստիկան, դառավ մոդա բենզակալոնքաները, բենզալցակայանները բացելը, սկսեցին բացվել ու հերթով սննկանալ փակվել։ Հետո դառավ վարսավիրանոցները, հետո դառավ սա։ Այսինքն ինչ որ տրենդային գնում է, բոլորը սկսում են նույն բանից անել։ Եվ պետությունը չմասնակցելու արդյունքում ոչ մեկի, ոչ մի ոլորտը չծաղկեց իրանով, ինքիրանով։ Որովհետև իսկ այնտեղ ինչ ասում, ասում է լավ, օքեյ, Հայաստանում հաշվարկածա դու կարաս ունենաս, ինքը ասում է Մարսել քաղաքում կոնկրետ հաշվարկածա կարա լինի 100 բենզալցակայան։ Ասում ես լավ, ես էլ եմ ուզում բենզալցակայան անեմ, ես պրոֆեսիոնալ եմ, ես լավ կարամ բենզալցակայան աշխատացնեմ։ Ասում եմ դու կարաս լավ աշխատացնես, գնային վատ աշխատացնող հետ խոսա, իրանից քիմանի դու առ այդ բիզնեսը։ Դու ուժեղ ես իրանից գնա դա առ։ Ոչ թե գնա կողքը մի այլ տեղը բացի նորից բենզալցական իր բիզնեսին խփի, իրան էլ սկացրու, քեզ էլ հետը սկացրու ու երկուսը իրար հետ սկեք, ես էլ ստացվի պետությունը մեկ է սկսի այդ ոլորտից փող չաշխատել, խառնվի իրար, բոլորդ միզերնի վրա աշխատեք, եկամուտ չգա, պետությունն էլ արդ չհավաքի։ Այդքանով իրան հետաքրքիր է։ Դուք շատ գրագետ կազմակերպված մոտեցման մասին եք խոսում, բայց դա պետք է դրան ձգտել, այսինքն ես իսկ համակարգը, տնտեսական համակարգը, որում Հայաստանը գտնվում է, թույլ տալիս է լինել այդպեսին։ Ես նկատի ունեմ ԵԱՏՄ-ն։
Իհարկե։ Նայեք, սա մեր ներքին հարցն է։ Այնպես չի, որ դա ԵԱՏՄ-ով նույնիսկ բան եղած է, եւ եթե ինչ որ ձևով դա մի քիչ ԵԱՏՄ-ին ճիշտ ասած մանրամասը բան չեմ, տեղյակ չեմ, բայց քանի որ նույն ինքս պատկերացնում եմ, այնտեղ օրինակ Ղազախստանն էլ է ԵԱՏՄ-ի անդամ, բայց մենք այնտեղ բիզնեսի մոտեցումները եւ ըստեղ որ տարբերությունը տեսնում եմ, հասկանում որ ինքը Ղազախստանը լինելով ԵԱՏՄ-ի անդամ կարողանում է ինքնուրույն որոշումներ կայացնել։ Նույն հարկերն են տարբեր այնտեղ, նույն բիզնեսի նկատմամբ մոտեցումն է տարբեր, հա, հետեւաբար ըստեղ կարծում եմ այդքան նաեւ ԵԱՏՄ-ի հարցը չի, ինչքան ճիշտ որոշումներ, որովհետեւ դրանք առնվազն քիչ եթե բան խոսենք, այդքան էլ պոպուլիստական բան չեն, էլի, որոշումներ չեն, քիչ բարդ որոշումներ են, բայց ինչու պետքա բարձրաձայնել, ինչի ուղղությամբ պետքա գնալ իրականում, որովհետև դա է ճիշտը, վերջը, եթե դուք գիտեք, սա իդեալական մոդելն է, չձգտել իդեալական մոդելին, առնվազն չձգտելը սխալ է։ Ուրիշ բան է, եթե ինչ որ մի բան ես բան մի անգամից չես կարող անցում անել, օքեյ, բայց եթե դու այդ ուղղությամբ ես գնում, դա լավ է արդեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Զրուցակիցս գործարար Շարթլանչի հիմնադիր Բակուր Մելքոնյանն էր։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք Առաջինի հետ։